Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթագալ լուրերն են։ Արցախի ոչ մշակութային ժառանգության բաբանումը նաև մեր նվագախումբի առաքելություն կհամարենք, Գուրգեն Բադասարյան։ Խառնածին լագոտ լուգուտն այսօր եկած է եւ մեզի գսե հրաժարեցեք Արցախեն, Արարատեն, Արևմտյան Հայաստանեն, Դավիթ Մշեցի։ Ադրբեջանի մեջ ԱԲՀ երկիրներով խաղերու բացման ընթացքին խորհրդանշանը գրգին հագահայ եւ բادرազմական էր։ Դաթևիկ Հայրաբեդյան։ Բادرազմի ցավը։ Բուրսա նահանգի հայկական լքված եկեղեցին պիտի վերանորոգվի, վերածվելով մշակութային կենտրոնի։ Բայթունի դեղը մարդիկ տեսած են ադրբեջանական համարանիշներով մեքենաներ։ Թուրքիան ոչ մեկ հետքայլ կատարած է իր նախապայմաններեն։ Ռուբեն Մելկոնյան։ Ցեղասպանության ցանցի ղեկավարը ելույթ ունեցած է թադարկ աթոռներու դիմաց։ Էրդողան։ Երևանի երազ այգին մեջ տեղի ունեցավ Արցախ հիշողության արտեֆակտ միջոցառումը նվիրված Արցախի ժողովրդի բռնակախտի երկրորդ տարելիցին։ Ելույթ ունեցավ Արցախ կամերային նվագախումբը, ներկայացվեցան գեղարվեստական կատարումներ, խորհրդանշելով գորուստը, գարոտն ու աբակայի հանդեպ հավատքը։ Գուրգեն Բադասարյանի խոսքով միջոցառման նպատակն է հիշողությունը վերածել ստեղծագործության եւ պահպանել Արցախի ոչ նյութական ժառանգությունը։ 2023-ի Փռնի դեղահանութեն հետ Հասմիկ Բաբյանի նախաձեռնությամբ նվագախումբը իր գործունեությունը շարունակեց Հայաստանի մեջ։ Գուրգեն Բադասարյան նշեց, որ Ադրբեջանի կողմէ Արցախի մեջ իրականացվող մշակութային ոչնչացման դեմ պայքարի ուղիներեն մեկը միջազգային բեմերու վրա ներկայանալն է, ներկայացնելով Արցախի անունը։ Անոր խոսքով վերադարձի փափակը մեծ է, սակայն պետական կառույցները եւս պետք է ներգրավվին Արցախի ժառանգության պահպանման գործին մեջ։ Բանաստեղծ Աբրիլյան եւ 44-օրյա բادرազմներուն մասնագիծ Դավիթ Մշեցին վերջին օրերուն արձագանքած է իշխանության վարած քաղաքականության զայն նկատելով թուրք-ադրբեջանական բանջարներով առաջնորդվող եւ ազգային արժեքները չնչելու փորձ։ Անոր խոսքով փորձել Արարատը կամ հայության ինքնությունը մերժել կնշանակե մարտահրավեր նետել համաշխարհային քաղաքագործության։ Անոր կարծիքով իշխանությունները կփորձեն զրկել ժողովուրդը երազանքեն եւ ինքնութենեն, սակայն խաղաղությունը երբեք չի մորցվիր, այլ կնվաճի։ Անկը քննադատե Նիկոլ Փաշինյանն ու անոր խումբը հիշեցնելով անոնց նախկին հայտարարությունները եւ զանոնք իրագործելու անկարողությունը։ Ադրբեջանակետ Դաթևիկ Հայրաբեդյան իր տելեգրամյան գրառման մեջ արձանագրած է, որ Ադրբեջանի մեջ անկախ պետություններու խաղերու բացման արարողության ժամանակ ամբողջ խորհրդանշանը դարձյալ հագահայ եւ բادرազմական էր։ Մեկ կողմէ ցուցադրվեցավ Ալիևի սիրած երկատե բռունցքը, իսկ մյուս կողմէ 44 թիվը, որոնք ուղեկցեին թշնամիին թեմ դարած հաղթանակի մասին խոսքերը։ Այս բոլորը կհաստատեն, որ այս երկիրը խաղաղության միտում չունի։ Ամբողջ վարչագարկը կառուցված է հարձակողական, ադելության եւ բادرազմական կառուցչության վրա։ Եվ սա կխորանա դառնալով ոչ միայն ներքին, այլև արտաքին հարաբերություններու կարևոր բաղադրիչ։ 2020-ի սեպտեմբեր 27-ին սկսած բادرազմի առաջին օրերեն անհրաժեշտ դարձավ սահմանամերձ եւ ռմբակոծվող բանակավայրերեն դարհանել երեխաները, կանայք եւ դարեցները։ Դարհանվածներուն մեծ մասը սկիզբը կընդունվեին եւ կգրանցվեին Պերձոր, ապա կղրկվեին Գորիս եւ այլ վայրեր։ Նկուղներուն մեջ կփորձեին պայմաններ ստեղծել, երեխաներուն համար խաղեր կազմակերպել, բայց անօթաչուներու մշտական սպառնալիքը շարունակ կվախցներ ժողովուրդը։ Դարհանումները կիրականանային հիմնական գիշերներով։ Նույնիսկ համեմատաբար ապահով համարված գյուղերը շուտով վտանգավոր դարձան։ Պերձոր կանգուն մնաց մինչև բادرազմի ավարտը, բայց ծանր ռմբակոծվեցավ։ Բուրսա նահանգի Ելդրամի քաղաքապետարանը կհայտնի, որտեղի հայկական լքված եկեղեցին վերանորոգման ենթարկված է, սակայն վերանորոգումեն հետ ան այլևս իր իսկական նպատակին պիտի չծառայե։ Երբեմնի հայկական սրբավայրը ամբողջովին պիտի վերածվի երկհարկ մշակութային կենտրոնի։ Նշված է, որ եկեղեցին Թուրքիո Հանրապետության հռչակումեն առաջ պաշտամունքի վայր եղած է, ապա ծառայած է որպես ծխախոտի բահեստ։ Քաղաքապետարանին կողմէ մշակված ծրագրին համաձայն շենքի առաջին հարկին մեջ պիտի ըլլա բազմասրահ, դահլիճ եւ երկու սենյակ։ Արևմտյան Հայաստանի հողերուն վրա գտնվող հազարավոր հայկական եկեղեցիներ, վանքեր եւ մշակութային օջախներ կամ կգործանվին, կամ կվերածվին օդար գործառույթներ ունեցող կառույցներով։ Արցախի ազգային ժողովի պատգամավոր Մեդաքսե Հակոբյանի խոսքով Ադրբեջանի կողմէ իրականացված Փռնի հայաթափումեն 2 տարի անց Արցախի հարցը կշարունակե մնալ միջազգային օրակարգին վրա հակառակ Հայաստանի իշխանություններուն տարածած թեզերուն։ Միջազգային համայնքը հարցը փակած չէ, բայց բոլորը կշեշտեն, որ առանց Հայաստանի իշխանություններու մասնակցության վերադարձը հնարավոր չէ, իսկ գործող իշխանությունները հետևողական օրենք աշխատին հագահայ ուղղությամբ, նշեց պատգամավորը։ Բացասական ընդհանուր վիճակին մեջ Հակոբյան դրական արդյունք համարեց այն, որ իրենց աշխատանքի շնորհիվ Արցախի հարցը կբահվի տակ մինչև ազգային իշխանություններու ձևավորումը։
Վարելիքի բահեսին Բայթունին վերաբերյալ անընդգծեց. «Բացահայտումներ չկան ոչ միայն այդ միջադեպին, այլ նաև բادرազմի եւ անհետացածներու գործերով։ Անոր խոսքով վկայություններ կան, որ որոշ անհետացածներ զոհված չեն, այլ փոխադրված են Ադրբեջան»։ Թերքագետ Ռուփեն Մելքոնյանի խոսքով Թուրքիա երբեք չէ հրաժարած իր հագահայ քաղաքականութենեն։ Ներկայիս իշխանությունները զայն բարձաբես կներկայացնեն որպես դաշնակցական երկիր։ Անոր խոսքով Թուրքիո հիմնական նախապայմանները միշտ եղած են Արցախը եւ ցեղասպանության հարցը, իսկ այժմ առաջ կկշվին նաեւ նոր պահանջները, ներառյալ Արարատի նյութը։ Արարատը մոռնալը թերքական պահանջ եղած է թերևս 1990-ականներեն, իսկ այսօր ան սեղանին դրված է իշխանություններու աբաշնորհության հետևանքով, նշեց Մելքոնյան։ Ան ընդգծեց, որ իշխանությունները հասարակության կփոխանցեն գեղձ հանգիստ եւ թյուր պատկերացում, թե իբրև վտանգ չկա Թուրքիայեն։ Սա հագաթիվանակիտություն է։ Բանակցություններու օրագարկին մեջ մտած են այնպիսի հարցեր, որոնք նախկինին երբեք չեն քննարկված, ըսավան։ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողան թիվանակիտական ֆորումին մեջ ելույթի ժամանակ մեկնաբանել է Իսրայելի վարչապետի ՄԱԳ-ի գլխավոր ժողովի ելույթը, հայտարարելով, որ ցեղասպանության ցանցի ղեկավարը ելույթ ունեցած է դատարկ ատորներու առաջ կհաղորդե Անադոլուն։ Ան նաև ավելցուցած է, որ Գազայի շրջանը սովը անխոհեմորեն կօգտագործվի որպես զանգվածային ոչնչացման զենք։ Նեթանյահու իր կառավարությունը եւ ցեղասպանության ցանցը պետք է անհաբաղ ներկայացվին արդարադատության եւ պատժվին, հայտարարած է Թուրքիո նախագահը։ Ան հայտարարեր է, որ եթե Իսրայելը չկասեցվի, Պաղեստինյան պետության ստեղծման կամքը պիտի մնա չիրականացած։ Իսրայելի նկատմամբ զսպող պատժամիջոցներ պետք է կիրառել, ներառյալ միջազգային մարզական մրցաշարերու մասնակցության արգելք, ըսած է ան։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան ենք նախատեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։